Մինքեթեն դերկասն է, մերենք երկցունը զվաղումա հայտի կորագությամ, կարդեն մինքեթեր կնայք կտեսնեք էլի, ձերքով կորագությում ավենիք, հիմնականում։ Այդ օրը լավ նուրել լսելից հետա, որոշցինք նվեր անենք, Արարատը մեր ընկերության հեղինակային աշխատանքնա, սենց Արարատը հայկական կողմիցա, սենց Թուրքիայի կողմիցա, 25 տարի մենակ մենք իրավուկ ունենք պատրաստելու, Հրաչյա Ամյանի ընտաղացումը։ Ու տենց, սա այդպես, բերեք, Այստեր հայկական գերբերով խաղաքարերնա, այստեր գրացան նվել չեմպիոն Միրյան Հարությունյանին, այստեր նվել սաղթանք չսիք։ Մի բայդերով սնով ոչ կեսը։ Նեքիք մի բայժակ խմենք, հա, կալիա։ Նա դուպսեք գոնը, կատ դեք պատքոցում։ Если что, берете меня? Поработаешь? Поблагодарить команду врача Оганяна за прекрасную работу. Очень приятно. Мы не были знакомы, но такой подарок сделали. Я его очень ценю. Это правда очень красиво. И буду хранить, буду всем показывать теперь. И надеюсь, что буду это к вам клиентам отправить. Ну и может у меня место найдется здесь для работы. Благодарю, спасибо. Ну, такого же тепла, которое Ереван имеет, пусть сохранит это тепло всегда, потому что здесь правда очень тепло. Еще раз. Не знаю, я так архитектуру сильно не знаю, что изменилось, но я чувствую тепло народа, это самое важное. Ну,